Ընդհանրապես այդտեղ չկա հարցը, Գարի Դանելյանը չի հարցրել, ասեցի դաշնակցության, այնտեղ որպես այդպես իրան չեն էլ ընկալում որպես դաշնակցության ներկայացուցիչ, ու նաև այնտեղ այդ փաստը հետևողականորեն նաև ծածկվում էր, որտեղ մարդկանց մոտ գիտեք ինչ վերաբերվում կա։ Սա էլ կարող եմ ասել, բայց ես երբեք չեմ ասել, ինչ վերաբերվում է իրան, Գարի Դանելյանը ես անգամ էլ ասեցի, անգամ ընդհանրապես չարժել իրան անդրադառնալ, ես ասել եմ, ճանապարհ անցնել եմ, մնացած մնացած, չի կար, երկրորդը ամեն բառ, որ նաև Գարի Դանելյանը ասում է, պետք է դրա տակ հիմք ունենա, ամեն մարդ տղան պետք է իր բառի համար պատասխան տա, սա ամենակարևոր բանն է, Գարի Դանելյանը որ խոսում է, այն ինչ որ ես լսել եմ, չգիտեմ ուրիշ ինչ ասած է, բոլորը խոսացել է սուտ։ Ինչա նշանակում։ Նա սուտը կոնկրետ հետով կասեց։ Հա, ներողություն։ Հիմա ներողություն ասեմ։ Ինչա նշանակում Սուրեն Պետրոսյան իսկզբանը եկել էր։ Իսկզբանը եկել էր։ Իրանց ոսկեպար Նիկոլ Փաշինյանի օրակարգով։ Ինչա նշանակում սա։ Կամ եթե այդպես եկել են, ուրեմն մեկը դուք ինքներդ ասեք, ինչ օրակարգով էս եկել։ Բայց ես կարամ ասեմ, հիշում եք իրենց ֆրակցիայի ներկայացուցիչ падգամոր, որը նաև հենց ձեր հետ շատ վատեր խոսած է, կոպտել էր եւ այլն։ Երկու անգամ եկավ ասես չի գալի, այսպես բաներ մի արեք։ Նիկոլ Փաշինյանը ճիշտ է, սա Արցախ է սարկում, թողեք գնացեք։ Իրենց падգամավորը, որ ինչ եղա, պատասխանատվություն կրեց, մանդատից հրաժարվեց, դրեց մանդատ, այն մանդատը, որը մարտիկ տվել էին հակառակ օրակարգի համար։ Բայց Սուրեն Պետրոսյանը Նիկոլ Փաշինյանական օրակարգով էր եկել։ Հիշու՞մ եք այս դեպքը, ոնց սիրուն կոչվեց, ոչ մեկ չխոսաց, վալ ուրենց նաև ձեզ էր վիրավորը եւ մնացածը։ Եվ երկու անգամ այսպես։ Հետո այնտեղ խոսքա գնում, որ իբր ես եկել եմ եւ ասել եմ, որ ես Իշխան Զաքարյանի հետ բարեկաման կապ ունեմ եւ այլն, այսպիսի բաներ։ Սա ամենամեծ սուտն է, չի եղել այդպիսի բանը, ինչ եղել է, իրենք բոլորը ներկայ են եղել այդտեղ։ Հարցը բացարձակապես։ Ես բացարձակապես այնքանով կապ ունեմ, որքանով բացարձակապես սա երկրորդ սուտն է, երևի որ եթե մեկը կարող ինձ մի հատ նվազագույն փաղ ցույց տա։ Ու ո՞վ է Իշխան Զաքարյանի հետ, որ օրինակ ինքը միանում է շարժմանը, աջակցում։ Ուրեմն ասեմ, դա ինչպես է եղել։ Այդ ժամանակ, երբ որ գնացել էին քննարկման պարլամենտական անդիմության հետ, իդե պարլամենտական անդիմությանը պետք է գնալ քննարկման, ու պետք է իմպիչմենտ լինի։ Ես դա իմացել եմ բեմի վրա, նախորդ ես դրա մասին չեմ էլ իմացել։ Բայց քանի որ ասել էր այդ փուլին այդ ժամանակ, բոլոր падգամավորներ նստած են, այստեղ տեսեք թակում բանկա, թե չէ, բոլոր падգամավորները նստած են։ Ես ասեցի, որ այնտեղ ասեցին, գիտեք, Իշխան Զաքարյանը եւս մի հոգի թե երկու հոգի չեն ստորագրելու եւ այլն, ասեցի, չգիտեմ կստորագրեն թե չեն ստորագրի, բայց ես ընկեր ունեմ, որ իր հետ այլ հարաբերությունների մեջ է, բոլորի ներկայությամբ, ասի թույլ տվեք, ես մի հատ խնդրեմ իր միջոցով, եթե ինքը կգա, գա, եթե չի գա, նոր ոնց ուզում եք, իր արդեն բանարեք, իր հետ կապ եք հաստատում եւ այլը։ Ու այդպես այլն, որ ինքը գալիս է, ու մենք Սրբազանի հետ միասին 4 հոգով այդ քննարկմանը լինում են։ Այսինքն դուք Իշխան Զաքարյանի ընկերոջ ընկերն եք, հա՞, ճիշտ եք հասկանում։ Տեսեք, տեսեք, հա, տեսեք, ներողություն, մի հատ կարևոր ասեմ։ Ու ես այդ ժամանակ ներողություն, հարթակ վերադառնալու եք։ Բնականաբար, բնականաբար, իմ բնականաբար։ Չէ, բնական, ու ես այդ ժամանակ, սա էլ է շատ կարևոր, սա էլ է շատ կարևոր։ Ու այդ ժամանակ այդ մարդուն ես կյանքիս մեջ ֆիզիկապես տեսնում եմ երկրորդ անգամ։ Տեսեք, ու ես ամեն ինչ եղել է բոլորի ներկայությամբ, այդ Մոսկվայի թվացյալ Էսկոմ ենկոմ, այն ինչ իմաստ ունեն խոսում են, հասկանում եք, այդ իմ ցույց տված անձամ նկարը հիմա այն վրա խոսում, հասկանում եք, ինչի մասին է խոսքը։ Դա հարցի մյուս, նրա մասին ավելի մանրամասն խոսակ, որ խորհուրդը չփոխենք։ Ընկերական չէ, սա սովորական քաղաքական։ Շատ տեսեք, խնդիրը եղել է այսպես, ասել են, խնդիրը եղել է այսպես, քաղաքական ընդհանրապես ինքը ոչ մի շրջանակի հետ կապ չունի, խնդիրը եղել է այսպես, տեսեք, համոզելու խնդիր չի եղել, այդ մի հանդիպումն է եղել այդպես, որտեղ նաև եղել են 4-ը, այդ թվում նաև Սրբազանը, ասել են մարդիկ, բայց իրենք մենք չենք կարող բերել, որպեսզի իմպիչմենտ ստորագրի եւ այլն, ես ասել եմ, ինչ է մնացածը կգործեք, ես հնարավորություն ունեմ իր վրա կապի դուրս գալ, իր հետ կապ հաստատելու, ոչ ուղիղ։ Բոլորի ներկայությամբ սա թաքուն գործընթաց է, թե չէ։ Որից հետո դա ստացվել ու եկել ու 4 հոգով ներկայ ենք եղել խոսակցության ժամանակ, որի ժամանակ նաև Սրբազանը, երբ բեմից ասեց, հիշու՞մ եք, որ ասեց Իշխան Զաքարյանը չի հրաժարվել ստորագրել, հիշու՞մ եք, դա այդ խոսակցության ժամանակ է եղել, վերջ։ Այսինքն ասել եք Իշխան Զաքարյանը կսատարի, բայց քաշել է, հա, ոնց հասկանում եմ, այդպես է եղել, դրա համար։ Ես դրանից հետո մնացած գործընթացը, թե առանձին հանդիպել ինչ բացարձակ տեղյակ չեմ։ Իշխան Զաքարյանի հետ թե ոչ այդ մի անգամ։ Եվ ինչ ասել։ Այդ չէ, այդ մի անգամը նաև իմ ընկերն է այդ եղել։ Իշխան Զաքարյանը։ Պատրաստ է։
Հասել է պատրաստում ստորագրելու։ Եթե մենակ ինձ ստորագրում։ Այո, այն ինչը որ բարձ բուրի մասով ավել այս կոմենկում չգնամ, այն ինչը որ սրփազանը բեմից, ներգություն, այն ինչ որ սրփազանը բեմից ասես, դա բացարձակ ճիշտ է, իրական դա եղել է, այն ինչ որ այնտեղ խոսակցությունը եղել է։ Անվտանգության ծառայությունում այնուամենայնիվ դուք ինչ եք խոսել, որովհետև դրանից հետո նաև որոշակի ժամանակ անհետացել էիք, ասումից հրավիրեցիք, ասումից չեղարկեցիք այլ հարցազրույցի ֆորմատով։ Դրանք, Անի ջան, դրանք բոլորը տեխնիկական ավելի շատ խնդրին հետ է կապված եղել, այստեղ ԱԱՀ-ի հետ կապված բացարձակապես խնդրի չի եղել ԱԱՀ-ի հետ, ուզում ասեմ ԱԱՀ-ն պարտադրի, ԱԱՀ-ը եւ այլը, բացարձակ զայր դա եղել է։ Այդ դրա մասին։ Հա։ Անհետացել եք, եթե հետաքրքրում է Մարկան Սուրեն Պետրոսյանն ուր է։ Դու ասում ես անհետացել եք, որ հետո Բաքար Սփազանը ձերբակալվի, դուք փոխարինեք որպես առաջնորդ։ Օրինակ այդպեսի տեսակ եք հայտնում եք Ժիրայր Սեֆիլյանը, ով եւս շարժման Ուրեմն իրականում այն ինչ որ տեղի ունեցել, նաեւ դրանից հետո որոշ օրեր հետո այն ինչ որ ես ասել եմ, բարբար դրանում համոզված եմ, 2-3 հոգի կարողացել են համոզվել, 2-3 հոգի նվազում, այդ թվում Սրբազանը, այն ինչի մասին, որ ասում ենք, այսպես խեղաթյուրված, որ եկել է, չգիտեմ, Սեֆիլյանը, թե ով, չեմ էլ իման, ասել է այդպիսի բան, իմ ասած խոսքերի վրա, որ ես հանրային չէի կարող ասել, բայց փակ մի քանի հոգու եմ ասել, որ հետո իրենք էլ են տեսել, որ իմ ասածը րոպե-րոպե տեղի է ունենում, դա իմ խոսքերն է, որը մի փոքր էլի շեղել են։ Այնտեղ այլ բանա գնացել, այլ խոսացել, այլ դա չեմ էլ ուզում։ Պետրոսյան, ձեզ ասում են, որ դուք եք աղավնո գնացիք, հետո աղավնոն հանձնվեց, նորից նույն պատմությունը։ Կիրանցում ձեր ոտքը եղավ, կիրանցում ոտքները տեղավ, էլի կիրանցնել, ասենք ոչ մի բան չստացվեց։ Այսինքն դինում եք այնտեղ, որը ասենց հանձնվող բան տարածքներ են արդեն։ Ինչով է սա պայմանավորված։ Հանձնվող տարածքեր։ Կիրանցնու ոսկեպա։ Ըստեյության խնդրահարույց տարածքներ։ Այնտեղ համանազատում եղավ եւ տեսակ եկա միշտ կետի հասավ ու հետո ինչ եղավ։ Հիմա այս նույն տրամաբանությամբ ես շատ ուզենայի հարցել եմ ասում, բացարձակապես Սրբազանի մասին չի։ Եվ Սրբազանի հետ կապված Միքայել Աջապահյանը, Սրբազանը շատ լավ իմ կարծիքով շատ դիպուկ բան ասի, ասել է ինքը լավ հոգևորական, բայց որպես քաղաքական գործիչ հիշում եք այդ հարցազրույցը։ Դրա համար եմ ասում, ինքը այստեղ իրեն մի անդրադարձեք։ Հիմա այս նույն տրամաբանությամբ ես կուզենայի, որ բոլորը գնանք մի հատ հարցնենք շարժմանը, հարցը Սրբազանը, ասում մի հոգի ճիշտ ես շարժումը։ Ասեք ինչի sense եղավ, կարակ ասեք, մայիսինից հետո ինչի sense եղավ։ Ես գիտեմ, ես դրա մասին։ Դուք պատասխանները տվեք այդ։ Տեսեք, ես այդ դրա պատասխանները տալու եմ։ Հիմա հենց հիմա դրա մասին ես չեմ խոսա, բայց դրա պատասխանները տալու եմ ես իմ տարբերակները։ Այո։ Այո, բնականաբար, ես առավելքան համոզված եմ դրանում։ Քոչարյանականները, սերժականները չգային, չէ՞ տապալվի պամպետը։ Իրանք բնականաբար, իհարկե ոչ, բայց իրենք բնականաբար գալու էր, դա մեր խնդիրն էր, մենք ցույց տանք, որ իրենք մտնեին այդտեղ։ Բայց իրենք էլ օրինակ իրոք եք ենք դիտավորյալ եկան ես ձեզ նրանք։ Իմ խորին համոզում բնականաբար այո։ Հա, այո։ Բայց ասում եք իրենք մի դուք ո՞նց եք պատկերացնում, հնարավոր է տեղի ունենա մի շարժում, որտեղ օրինակ եմ ասում։ Այդ ուժերը կիմանան, որ իրենք այդ շարժման մեջ օրինակ փայատեր չեն կամ իրենց վերահսկողությունից դուրս է։ Տենց բան պատկերացնեք, որ տեղի ունենա։ Հեսականորին անգամ հնարավոր չի։ Այսինքն վերահսկողությունից դուք եկեք եւ դրանով ես էլպես բարձրացեցի, այո։ Ախր տեսեք, էսպես վարվելը, որն է, ո՞նց է վարվել, տեսեք։ Ինչ ասես, բնականաբար։ Չացրեցին էսպես արդեն։ Բնականաբար, ես այդ բառից համաձայն չեմ, որ ես այդ բառից համաձայն չեմ։ Հա, նորմալ է, թող ասեն, բառից փչացնելու հետ կապված համաձայն չեմ։ Որևից է խնդրի, հիմք պետք է լինի տակ, ամեն ինչ կարող են ասել։ Էս տեսեք, այս ԱԱՀ-ի դեպքը տեղի ունալ, շակերտով ԱԱՀ-ի դեպքը տեղի ունալ, մեկ ուրիշ բան էին անպայման ասել, որովհետև այս process-ը երկար ժամանակ մինչև հունիսի 12-ը նվազագույնը մի երևի 20 օր առաջ դրանից, տեսեք, 20-25 օր առաջ արդեն սկսված է եղել։ Ուղղակի որևիցե կերպ տեղ չկար, որով կարող էին կպնել ու որ ես, այսպես ասած, շարժումից դուրս մնայի։
Պես դրա համար ստիպած են թեզ, որ պետի դեր մայիսի 15-ին, 14-ին, մայիսի 20-ին պիտի լիներ, որ այ եկավ, դուրս եկավ շարժման պիկի ժամանակ, ինքը դավաճանեց և եսպես շարժումը քանդվեց, ավտոմատ տեղի ունեցավ հունիսի 12-ին, որ ցանկացած բանական մարդ հասկանում էր, 12-ին էլի շարժում քանդվել, քանդողը պիկի ժամանակը քանդում շարժում։ Դուք հարցին չեք պատասխանում, ի վերջո ձեզ հրազդան ով էր տարել և ինչու։ Ես այդ հարցին ընդհանրապես չեմ ուզում պատասխանել, որտեղ դրամա։ Բայց կինո էր դա մի տեսակ, էլի պարոն Պետրոսյան։ Ոչ, հենց դրա համար եմ ասում, վճռական պայն անընտանալու հետ կապված, այնտեղ ես մի քանի անգամ ասել եմ։ Եթե այդպիսի հետևություն պետք է անեն, կարող են խնդրեմ, թող անեն, նախ հիմա հետ եմ ասում, տեսեք, մինչև այս պրոցեսները, ու ենտեղ նաև իրանցի ոսկեբև մնացած մարդիկ տեսել են իրական խնդրահարույց տեղերից, ովքեր են փախնում բարձ բունի մաստով։ Երկրորդը իմ այդտեղից գնալը, չակերտավոր ասած գնալը, եղել է մինչև Սրբազանի անգամ բեմ բարձանալը, ինչ չերյոմ ու ինչ մնացած կամ, երկրորդն էլ Զարիա եւ այլն, նախ սա է եղել, հետո այնտեղ ասել են, որ դրա մասին ճիշտ է, մի քիչ ավելի խուճուճ, բայց ասել են, որ հա, այսպես չեմ ուզում նույնիսկ դրան անդրադառնալ, ասեմ, սրա մասին ընդհանրապես իմաստ չկա այլևս խոսելու, որ բաց են գործերը, հիմա այդ գործ բաց են, երեք քրեական գործ կա, որը բացավ մինչև այսօր։ Հիմա արդեն կարող ենք ձեզ նաև այդ գործերով սպառնալ։ Չեմ, տեսեք, հիմա ես ընտեղ էլ եմ կրկնում, խոսակցությունների ինչ եմ ուզում անադառնամ, որովհետև անկախ ընտեղ տեղի ունեցած խոսակցություններից, իմ վարկում որևիցե բան չի փոխվի, բացարձակապես չի փոխվի իմ վարկում, հետևաբար ընտեղ թե ինչ է խոսացվել, ու ես այդ խոսակցությունը բարբար մեկը ամսի 13-ին անմիջապես հաջորդ օրը Սրբազանին փոխանցել եմ բարբար, ու նույնիսկ ասելով, որ կարողա 3 օր հետո նույն ձայնագրությունը միշտեղից իրա նույն ԱԾԻԶ-ն են, հետևաբար փակցնելու բան էլ չկա, բարբար փոխանցել եմ տարտար, ու հետո բոլորն են տեսել 4 օր հետո այն ինչ ասել են, որ այսպեսի բան ա եղել։ Տեսեք, այս նույնն է եղել։ Ինչու չի ասում, որ ձեզ հետ խոսել է եւ դուք օրինակ բառացի չի ասում, որ դուք գործակալ չեք։ Պարոն Պետրոսյան, դուք ասում եք Գարդիկ Դանելյանը ստախոս է, սուտ է խոսել։ Ինչու՞ ես լսել եմ ասել, բոլորը սուտ է խոսացել։ Որն է շահագրգռվածությունը, ինչու՞ պիտի սուտ ասի ձեր մասին։ Ինչու՞ եմ այդ, ինչի՞ էլ է տակրկրում։ Բացարձակ։ Պատճառ պիտի լինի, չէ՞, սուտ խոսել։ Ես չեմ կարող ասել, որտեվ տեսեք, Գարնիկ Դանելյանը ընդհանրապես որպես քաղաքական գործիչ, չգիտեմ իր հետ պետք է խոսա, թե պետք չի խոսա, դու Գարնանը վերադասունի եւ այլն, չգիտեմ, պետք է իրանցի շշտել։ Պարոն Պետրոսյան, ի վերջո ձեզ որ կարիցներ Բաղրամյանից տարել, հստակ ասեք։ Դեք, չէ, այդ ձեզ հավաքագրել են, պարոն Պետրոսյան։ Որ ասեմ, հա, կավատակ։ Ձեզ ուրեմն եթե այդպես խնդիր կա, ուրեմն կարող եք այդպես անել։ Ահացնի ձեզ տա։ Լսեք, ես այն ախ այդ հարցին ասեմ, այդ հարցին չեմ ուզում առադառնալ։ Ինչ վախենալու կարույց ասում, ամեն ինչ բացի ահացի։ Լսեք, ոչ, լսեք, նույնիսկ դա են խեղաթուրել։ Նույնիսկ դա են խեղ, ես չեմ ասել վախենալու կարույց, ասել եմ իմ հարցադրման մեջ հետ, որ ես մեջբերում եմ արի, իմ համար վախենալու կարույց չէ։ Ես հաստատել եմ։ Լավ, բարեք սկսեցի։ Դա ի՞նչ է փոխելու։ Ինչ է փոխելու։ Հաճույքը համանապակել է ձեր հավաշարի։ Հա, բան չունեմ ասելու։ Բան չունեմ ասելու, բայց ես ինձ որևիցե մեկը չի լսես, որ ասել եմ դահացին եւ այլ։ Ես ասեմ նույնիսկ այնտեղ հնարություն չեղե, որ ես ենթադրել եմ, բայց որևիցե մեկը թղթով չի ներկայացել, բայց այդ թեման ես չեմ ուզում։ Սա էստեղ ներողություն, ներողություն, էստեղ, տեսնե, որտեղ դրա կարիքը ընդհանրապես չկա, դրա մասին խոսել եմ։ Հիմա, ասեք, էստեղ ամենակարևորը դա չի, բայց տեսեք, ինչքան էս ամենը սիրուն պլանավորված ա եղել, շատ սիրուն։ Ուրեմն, որևիցե մեկը, իմ եթե մենք ասում ենք, հա, շարժումը, թիմեր եւ այլն, այսպես այնպես, իմ անհետանալը չակերտավոր, չէ՞, այնտեղ այդ դեպքում, երբ որ ամսի 13-ին ես մանրամասը Սրբազանի հետ ժամից ավել ներկայացրել եմ ինչ ա եղել եւ այլն, ո՞ւմ էր պետք, որ այս ամեն ինչը այսպես սարքվեր, ո՞ւմ, կարա կասեք, ո՞ւմ, պարզա, չէ՞, որ այդ պարլամենտական ընդդիմությանը պետք էր, տեսեք, ամենակարևոր խնդիրը, ես ձեզ ամենայն վստահությամբ ասում եմ, երկրորդ նախագահը որևիցե խնդիր չունի Նիկոլ Փաշինյանի հետ, ունի երրորդ նախագահի հետ, երրորդ նախագահը
որևիցե խնդիր չունի Նիկոլ Փաշինյանի հետ, այլ երկուսը ունեն իրար մեջ, բայց երկուսը ունեն մի հարցի շուրջ խիստ կոնսենսուս, որ նոր քաղաքական դերակատարներ չպետք է հայտնվեն, սա միակ կոնսենսուսն որ Հայաստանում կա, մոռացեք, մոնոպոլացվել են դաշնակահարական հովանավորներն են, չեմ կարող ասել ուղիղ ինչ կապի մեջ են, բայց այն համակարգը որ այսօր կա, հիմնական իշխանությունը միակ հենարանն է, հետո նոր ոստիկանությունը։ Լավ, բան Պետրոսյան, մեկ այլ հարց, ինչ կարծում եք, որ ընտրությունները հիմա բնականաբար, լսեք, այս համակարգի միակ հիմնական խնդիրը, որ այս ստատուս քվոն պահպանվի, սա մեկնմիջ հիշեք, ու այս պրոցեսը պատկերացնեք ինչ մահացու վտանգ է չակերտար, որտեղ նոր դերակատարներ են առաջ գալիս, իսկ շարժման ամենակարևոր խնդիրը պիտի լիներ, քան որ համազգային են դուրս գալ այս փակ շրջապուլից համակարգից, հավաքագրել նոր որակով, բովանդակությամբ եւ ձևով այլ դերակատարներ, որոնց քչությունը երբեք չի եղել, բայց այդ մարդիկ ինչի ներգրավված չեն, ինչի չկան, ուր են այդ մարդիկ, այս սա էլ խնդիր, թե դուք մտածում եք, որ այս ամբողջ քաղաքական համակարգի կամ հայ ազգի մեջ կոպիտ օրինակ ասում իրենք են, ես եմ ես մի 10 քանի հոգի նախկինում տապալված քաղաքական գործիչներ, իհարկե ոչ, ժամանակին հանրապետական եք եղել պարոն Պետրոսյան, ու հիմա ոնց հասկանում եմ 13 թվականին 2013-ին հանրապետական եք եղել, հիմա ոնց հասկանում ենք, ոչ Սերժ Սարգսյանի հետ եք, ոչ Քոչարյանի հետ եք, ու մարդնեք դուք այդ դեպքում Փաշինյանի, ու տեսեք, ու գիտեք ինչն է, ու սա նույնիսկ այնքան են շահարկում, ինչպես դա ինչ որ թակուն ինչ ուն բանա, ես եղել եմ այդ ժամանակ 2013 թվականի մինչև վերջը երիտեվում, ընդհանրապես երբ ներգրաված ոչ քաղաքական պաշտոն, երիտեվ, հասկանում եք, իսկ էլ չէ գաղափարները, այո, պահպանողական գաղափարները, որոնք մինչև հիմա էլ կիսում են պահպանողական, ոչ թե հանրապետական, այլ պահպանողական գաղափարներ, հիմա ներողություն, մինչև հիմա էլ կիսում են, ու այդ ամեն ինչի համար տեսեք, սա եղել է 11 տարի առաջ, հասկանում եք, 11 տարի առաջ, ու երբեք ես իմ անցյալի չեմ հրաժարվում, ես շատ ուրախ եմ, որ դա այդպես է եղել, որտեղ այնտեղ ես ձեռք եմ բերել լիքը ընկերներ, քաղաքականությանը խորքային առով հնարավորն է, ինչ կոն երիտասարդը կարար ծանոթացել եմ, նաև սովորեմ, թե ինչպես չի կարելի քաղաքականություն վարել, ինչպես չի կարելի պետություն կառավարել, դա էլ եմ տեսել, ես որևիցե բանով չեմ զղջում, բայց ինքը վերջ, եթե ասենք 10 քանի տարի առաջ դուք երիտեվում, որը գաղափարի համար եք ընդգրկված եղել, ի սկզբանե պահպանողական, որի կրողը ես հիմա էլ եմ, վերջը մեղքը հանցագործությունը կամ ինչ ասեմ, Սուրեն Պետրոսյանի էջը քաղաքականության մեջ հիմա փակել են, ո՞վ կարող է փակել, ես բացարձակապես որևիցե ինչ որ հետքալ չեղի, ու այս դիրքորոշումները որ եղել է, որ ես ասել եմ, եթե չլինի ընդդիմափոխություն, չլինելու իշխանապողություն դեռ 2022 թվականից, ու անընդհատ ասել եմ, այս գիծը երբեք չի փոխվի, կարող են ժամանակ իմ ձայնը ավելի ցածր էր, մարդիկ չեն լսում, բայց կարող են հետև հետ գնալ, հետ գնալ, տեսնեմ, իմ մոտ ոչ մի բան չի փոխվել, ու էլի սեպտեմբերի կեսից կլինի կամ վաղը կլինի, եւ մնացածը բնականաբար իմ գործունեությունը հնարավորինս ակտիվ շարունակվելու է, հնարավորինս, Պարոն Պետրոսյան, տեսեք, երբ որ ասում են, որ դուք Փաշինյանական թեզեր եք առաջտանում եւ Փաշինյանի օրակարգով եք գալիս, սա նկատի ունեն, օրինակ Փաշինյանն էլ է ասում, նախկինները բոբո են, նախկինների վերադարձ չի լինելու, իսկ մի ստվար հատված հանրության գտնում է, որ այս իշխանությունները ամենամեծ չարիքն են, թող այս իշխանությունները հեռանան, որովհետեւ Արցախի կորուստը, պարտությունը եւ այսպիսի աներևակայելի մեծ կորուստներ երբեւե որևէ իշխանության օրոք չեն կունեցել, հետեւաբար առաջնահերթ պետք է նախ այս իշխանություններից ազատվել, հիմա երբ որ դուք ձեր թեզերը համընկնում են ավելի շատ Փաշինյանի հետ, չի ստացվում, որ դուք հենց Փաշինյանի օրակարգն եք առաջտանում, սրան ասեմ, ուրեմն ես կարճ ներկայացնելու համար այսպես ասեմ, ես ասել եմ, որ եթե նախկին իշխանությունները, նախկին ղեկավարները դասական արմոցույց են տվել, ոնց պիտի մսխես պետական ռեսուրսը, ոնց չի կարելի կառավարել երկիր, ընդհանրապես ոնց չի կարելի, ոնց չպիտի, լսեք, ոնց չպիտի կառավարես երկիրը, ոնց չպիտի վերաբերվես քո ժողովրդին, ոնց չպիտի վերաբերվես ապագային, դասական առումով մինչև վերջ մսխելով բնարավորն ու անհնարինը, այս իշխանությունները ցույց են տալիս, թե դասական իմաստով, թե ինչպեսին չպիտի լինի հայը, տարբերություն տեսեք, իսկ հիմա ինչ վերաբերում է նրան, տեսեք ոնց, չէ, ներողություն, տեսեք, այո, բացարձակ, ես ասում, տեսեք, ասում եմ, ես ձեզ մի հատ բան եմ ասում, լսեք, ուրեմն, այսօր պայքարել միայն Նիկոլ Փաշինյանի դեմ, դա ամենամեծ մոլորությունն է, միայն,
ամենամեծ ներերություն միայն, որովհետև դա նույնն է, ոնց որ պայքարեք շողքի դեմ, շող գցողների դեմ, շող գցողների հետ պայքարել շողքի դեմ ամենամեծ տգիտությունն է, ամենաուժեղ նիկոլական օրակարգը դա այն է, որ նրանք առանձին են, սրանք առանձին են։ Պարլամենտական ընդդիմությունը առաջի խնդիրը, առաջի խնդրի գիտեք, որը պիտի լիներ, որ աներ պարլամենտում։ Պետք է մի հատ իրանք իրար մեջ պարզեն, ոնց ծնվեց Նիկոլ Փաշինյանը, ոնց եկավ իշխանության, թե այդ հարցին պատասխանեն։ Ու պրիտոմ այն ներերություն այդ բարի համար, այդ պրիտոմ բարի համար, ու ներերություն հենց այն ժամանակ դաշնակցությունը, մեկը դաշնակցությունը։ Պետք է մի հատ բացատրի, ոնց եղավ 10 օր առաջ հանրապետական հետ կոալիցիա էր, հետո ԿՊ-ի հետ կոալիցիա եղան։ Հանրապետական կուսակցությունը ինչպես իշխանության բերեց Նիկոլ Փաշը, խեք վախենում, սրա մասին խիչ եք խոսում։ Խիչ եք խոսում սրա մասին, կարակ ինձ ասեք, որն է խնդիր, ես եմ Նիկոլական, որ ես օրակարգերը բարձրացնեմ, թե դուք մտածում եք իրոք Նիկոլ Փաշինյանը, իրոք եկավ, հա, այսպես հեղար փոխությունով եւ այլ եկավ իշխանության, մեկը հարցեք այդ հարցերը մինչեւ հիմա պարլամենտում խի բարձրացված չեն։ Եթե դուք մտածում եք, որ հեղափոխություն է եղել, ես ձեզ ասեմ, 96 թվականից հետո այդ ու 96 թվականում, երբ որ ասեմ պալատական հեղափոխություն, Հայաստանի Հանրապետությունում մինչև այսօր երբեք հեղափոխություն տեղի չի ունեցել, եղել է իշխանության հանձնում։ Կարակ էս հարցերը, այդքան տղամարդկություն ունեք, եթե իրականում պայքարում եք Նիկոլի դեմ, պայքարեք արմատների հետ նաև, ասեք ոնց եկավ, մի հատ հարց եք ոնց, ես միշտ եմ տալիս։ Ելույթ եք ունենում հրապարակում, ի՞նչ էս խնդիրները վերջ չէին քանի չէի ասում։ Դաշնակցության ներկայացուցիչի հետ առաջնորդի շարժում։ Հիմա ես ասում եմ, տեսեք, ես այստեղ հարթակում լինեն դաշնակցականներ, քոչարյանականներ, Սերժ Սարգսյանականներ։ Հիմա ես դա ասում եմ։ Ուշացած չի՞։ Չէ, ոչ, ես հիմա ասում եմ, ուրեմն ամենասկզբից ես չասեմ դա պայման կամ եւ այլն, շարժում երբ որ ներ տավուշում էր, դա եղել է իմ համար կարմիր գիծ։ Ու ես դա անընդհատ փակ դռների հետևում բոլոր տեղերում ասել եմ։ Հետո էվոլյուցիայի ընթացքում եթե արդեն տավուշից դուրս են գալիս, տարբեր դերակատաներ ավելի ինտենսիվ սկսեցին ներգրավել, ու այդ ժամանակ ես եթե հանրային դրա մասին խոսեի, դառնալու էր, որ ես իսկական ներդրված պառակտում եմ, բայց ես բոլոր փակ դռների հետևում, հիմա համոզված եմ բոլորը իրենք կնայեն, փակ դռների հետևում մայիսին այդ թվում փակ դռների հետևում բոլորի ներկայությամբ 5-6 կարևոր դերակատարների իրանց երեսին ասել եմ, չի կարող այսպիսի բան լինել, ես երբեք չեմ կարող մի պրոցեսի մեջ ներգրաված լինեմ, բարբար կրկնում եմ, որտեղ պարլամենտական ընդդիմություն կվերարտադրվի եւ այլն, սա ես պարբերաբար ամեն օր ասել եմ փակ դռների հետևում, բայց հանրային չեմ ասել, որ շարժմանը վնաս չլինի, ամեն օր, եթե ես փակ դռների հետևը հիմա այն ժամանակ պատկերացնու եք ինչ է լինելու, այդ ժամանակ եթե հանկարծ ես դա հանրային ասեի, ասել են այ ամենապիկի ժամանակ հանրային գեներացիա եւ այլն չի եղել։ Ես փակ ներերություն ու մեկ էլ ներերություն ու տեսեք այն ժամանակ ես դա կրկնում եմ, ասել եմ անընդհատ բոլորի մոտ, ու ես որևիցե վարկյանում իմ դիրքորոշումը չեմ փոխել, դրա համար ես ամեն ինչ իմ անձի շուրջ տեղի է ունենում, ես այնքան հանգստությամբ եմ դրան նայում, ոչ թե այդ հայհոյանքները ինձ հաճելի է, այլ շատ բնական, այսինքն դուք ճիշտ ճանապարհին եք, եթե ձեր դեմ աշխատա մի փուլ իշխանությունը, հետո էստաֆետան փոխանցա պարլամենտական անդիմությանը, ուրեմն դուք ճիշտ ճանապարհի վրա եք, եթե մենք այս համակարգը չհաղթահարենք, մենք շանս չունենք փրկության, մոռացեք, շանս չունենք։ Դրա համար հիմա այն, ով որ կխոսանից պարլամենտական անդիմությունից, մտա ասեք, միչեւ հիմա պարզելեք, ոնց եք ոնքի հանձնեցիք իշխանությունը Նիկոլ Փաշինյանին։ Պարոն Պետրոսյան, ներողություն, քանի որ դուք եղել եք ինչ որ փուլում շարժման առաջնորդ, այս հարցի պատասխանը չի հնչել, ինչը նաև շատ կարևոր է այն տեսանկյունից, որ ավելի շատ մարդիկ կարող են ներգրավեն։ Ի վերջո, ինչ ֆինանսական միջոցներով էր գործում այդ շարժման տաղավարը, որ հրապարակում դրած էր, ասում են հսկայական կարծեմ մի օրվա վարձակալությունը 250-ից 300 հազար դրամ է։ Ո՞վ էր վճարում այդ փողը։ Բացարձակապես դրանից տեղյակ չեմ։ Բացարձակապես տեղյակ չեմ, նույնիսկ թե որտեղից է եկել այդ ֆինանսական միջոցը, ոնց է ձևավորվել, նույնիսկ ես ձեզ ուրիշ բան ասեմ, Քոչարյան աջակցում էր, մայիսի բացարձակ, ես ասում եմ այն ինչ հիմա այն ամասնեմ խոսել, տեսեք, քննարկում էր նույնիսկ ռեկավարում, որից ֆինանսական բաներ, տեսեք, նույնիսկ հաստացի այդպես է եղել, տեսեք, հաստացի այդպես է եղել այդ ժամանակ, նաև ես խոսակցությունը ասեմ, որ ընդհանուր
հանդիպումների ժամանակ, այս փակ խոսակցություն չեմ ասում, ուղղակի ասում եմ դրա մասին, որը նորմալ է։ Ասել ենք, որ այս ամեն ինչը ֆինանսավորելու, հովանավորելու եւ մնացածի համար 3 տարբեր, որը թաքուն չի լինի, Ռուսաստան, Եվրոպա եւ Ամերիկայի, Ռուսաստան, Եվրոպա եւ Ամերիկայի հայությունը, պարս, ովքեր կասեմ, բոլորը պատրաստ են խմբեր, պատրաստ են հովանավորը, որը բավականին մեծ թիվակազմում, որոնց անունները ընդհանրապես թաքուն չի պահվի։ Այնտեղ եղել է այնպես խոսակցություն, դրա կարիքը այս պահին չկա, դա ինքնաբերաբար ստացվում է եւ այլն։ Այն ինչը տեսեք, ես հիմա կարող եմ ասում, այս այա հովանավոր է, նայ հովանավոր, նայ հովանավոր։ Ես խոսում եմ այն բաների մասին, որ ես անձամ տեսել եմ, անձամ։ Ես չեմ տեսի ու տեղյակ չեմ ով էր, ասեմ ավելին, ներողություն, ասեմ ավելին։ Մայիսի երևի 10-ից, 11-ից, 12-ից սկսած, 12-ից սկսած, ես բացարձակապես տեղյակ չեմ եղել, բացարձակապես, թե հաջորդ օրը շարժումը ինչա անելու։ Բացարձակապես ես տեղյակ չեմ եղել։ Պարոն Պետրոսյան, հա, բացարձակապես տեղյակ չեմ եղել, այսինքն եթե ես պարակտման միտում ունենայի, առաջման միտում ունենա, եթե ես։ Դա էլ է կարևոր առիթը, որ ես կասեի, բայց ինչի համար ես տեղյակ չեմ եւ այլ հաջորդ ուրիշ։ Այսինքն ես բացարձակապես այդ ժամանակ վստահել եմ սրբազանին։ Մինչե վերջի օրը մայիսի 10-ից, 12-ից, 13-ից ես չեմ իմացել լուրերից ձեր նման, իմացեմ հաջորդ օր ինչ ենք անելու, բայց մի անգամ ծտում չեմ անել, մի անգամ։ Պարոն Պետրոսյան, ձեր հետնամասում Նաիրա Զորհաբյանն է, որը իմ հետ հարցազրույցում ասել է, որ Սուրեն Պետրոսյանը որպես քաղաքական գործիչ իրեն փչացրեց, ջահել էր, ափսոս էր, քաղաքական կարիերան ավարտեց։ Դուք ասելիք չունեք Նաիրա Զորհաբյանի գործնեության մասին կարծիք։ Ինձ ընդհանրապես, ասեք, բոլորի մի հատ կարևոր բան կա, որը այդ խոսացողներին բոլորին ա վերաբերում, բոլորին։ Խնդրում եմ, այն ինչ որ խոսում են, այդտեղից իմ անուն, ազգանունը հանեք, բոլորը խոսում են բացառապես իրենց մասին, իրենց կարիերայի մասին։ Լավ, ուղղակի հանեք։ Վերադառնալով սկսած, ներեգություն եմ խնդրում, ես անուններ ընդհանրապես չեմ տալիս, սկսած Միքայել Մինասյանի անձնական լրագրողից, վերջացած պալատական տարբեր ծաղրացումներ։ Ուղղակի անունը հանեք, կտեսնեք, բոլորը իրենց մասին են խոսում, իրենց պատմություններով, իրենց մախինացիաներով, մնացածով։ Պարոն Պետրոսյան, վերադառնալով նախորդ թեմային, ֆինանսավորման, հիմա այդ ռուս պաշտոնյայի անունը չէ, բայց ելույթը հայտնի է, որ հայտարարել է, փողերը ծախսվում են, արդյունքներ չկան, իբր Ռուսաստանից ուղարկված, Ռուսաստանից ֆինանսավորում կա թե ոչ։ Ես ինչքանով գիտեմ, չի եղել նման բան, բայց ֆինանսավորումից բացարձակապես ես տեղյակ չեմ կոնկրետ, ով է ֆինանսավորը, ոնց է ֆինանսավորը, դեղել են տարբեր մարդիկ, թե մի ուժա ֆինանսավորը, դրանից իրականում ես տեղյակ չեմ, ես ինքս չեմ տեսել, որ դա ոնց է արվել։ Այդտեղ արդեն կառավարման տարբեր խնդիրներ կա, որտեղ որ հենց նաև ես իմ հակասությունները տեղի ունեցում, հենց մի խնդիրներից մեկը հենց դա է եղել։ Այսինքն մեկ, որ շարժման հետ է եղել։ Այո, շարժումը, ես ասեցի, որ շարժումը, ներողություն, շարժումը կարևոր է, որ չունենար իր հիմքում պլատֆորմ, որը որևիցե կապ կունենար պարլամենտական անդիմության կամ ներկայ իշխանության հետ, որը է, որի հարցը որ մենք տապալվել ենք, այսքան բան։ Հիմա վերջում ամփոփելով կասեք, զղջում եք, որ այդ շարժման հետ եք եղել, որ այդ երյակի անդամ եք եղել, Գարնիկ Դանելյանի կողքն եք կանգնել։ Բացով ես Գարնիկ Դանելյան կողքը երբեք չեմ կանգնել, մեկս մենք չեն գնացել կանգնեք, դա այդպես ինքնաբերաբար չէ, ես չեմ ասում, ինքնա ինքնաբերաբար այդպես ձևավորվել է այդ ամեն ինչ, այսինքն մեկը, հա, ներողություն, երկրորդ ամենակարևոր, տեսեք, լավ հիշացեցիք, մյուս սուտը, որ ասում է, դա սրբազանի մեծահոգությունն ա եղել, որ ինձ սա ամենակարևոր ամենամեծ սուտն ա գնաց, ահա, տեսեք, դե հիմա խնդրում գնացեք սրբազանին, ներսում գնացեք սրբազանին, նույն հարցը տվեք, ասեք, դա ձեր մեծահոգության հարցն ա եղել, որ Սուրեն Պետրոսյան հետ միասին մենք բոլորը այդպես գնացինք, թե չէ, դա էլ է երկրորդ ամենակարևոր սուտն ա, ինչ ասեմ, եթե այդքան մարդ եկա սուտ ա խոսում, ինչ խոսամ։ Բագրատ Գալստանյանին միշտ էս բոլորին քննադատում եք, իրան դրական լույսի ներքո են ներկայացնում, բայց ինքն էր, որ այդ բաժանարար գիծը չքաշեց նախկին ենթադրյալ տալանչիների եւ ներկա ենթադրյալ դավաճանների միջեւ։ Ես բան չունեմ ասել դրա համար, էլի Միքայել Աջապահյանի, այս սրբազանի խոսքով պատասխան, ինքը լավ հոգևորական է, բայց քաղաքական գործիչ չի։ Դուք չեք ասում, դուք այդ շարժման ընթացքում օրինակ բացած սրբազանի, որ թողեք լավ այդ քաղաքականության մասը մենք տանենք ձեր։ Չէ, ես երբեք չեմ ասել թողեք քաղաքականության մասը մենք տանենք, բայց ես բոլոր ամեն հնարավոր աննար առիթներին ասել եմ, որ այս տարբերակը ամենաանընդունելն է ու սա տանելու է կործանման, ու երկրորդը, նույնիսկ ասել եմ, որ այն ամենապիկի ժամանակ,
ասել եմ, ինչի պարլամենտական հանդիպումը մանդատները չի դնում, սա այլ թեմա է։ Մի հատ հարցեք, պիկի ժամանակ ինչի չեք դնում։ Պատրաստ եք ընտրության 26 թվականին, ինչի չեք դրել։ Շնորհակալություն։ Արի